Հայտարարություններով մարդկանց ապատեղեկատվություն չտան։ Իսկ ավելի ստույգ իրականությունը հետևյալն է։ Այս ամեն ինչը կապված է Գագիկ Ծառուկյանի քաղաքական գործունեության հետ։ Այլևս Հայաստանը բռնապետություն է, որովհետև եթե ընդդիմադիր ուժի ղեկավարը ելնում է և օբյեկտիվ քննադատությունը հնչեցնում, ժողովրդի մասին մտածելով դատողություն անում, սրանից երկու օր հետո որոշում են, որ բանը Քյավառում ընտրակաշարքա բաժանվել, ամոթա ուղղակի։ Սա խայտառակության գագաթնակետն է, սա մեր երկրի խայտառակությունն է, և իրանք այս բանը չեն մարսելու։ Եվ ես ասել եմ մի քանի անգամ, հիմա էլ կրկնում եմ, ցանկացած իշխանություն քննում է իր նախորդի գործերը, սրանց գործերն էլ իրանց հաջորդ իշխանությունն են քննելու, և իրանց համար շատ ավելի ծանր լինելու, որովհետև մենք շատ ենք տեսել հետապնդումներ։ Ի վերջո 2006 թվականից քաղաքական գործունեություն ենք իրականացնում, եղել են անհատական հետապնդումներ, եղել են բանսարկություններ, բայց այս տոտալ գրոհ, բացահայտ անթակույց գրոհ քաղաքական ուժի ղեկավարի նկատմամբ երբեք չենք տեսել։ Կրկնում եմ, այլևս Հայաստանը բռնապետություն է։ Ինչ ասեք, կարող են ասել, հիմա կարող այսօր էլ ասեն, որ Գևոր Պետրոսյանը երեք ասեք մարդա գնդակար է, եկեք հարգենք անեղության կանխավարկած ամեն մի ասեկոսեով ժողովրդին մոլորության մեջ չգցենք, ընդհանումա հիմա եկել են իրավապահ մարմինները, մենք հարգանքով ենք վերաբերվում իրենց գործողություններին, տեսնենք ինչով կավարտվի, ըստ այդմ մենք մեր իրավական և քաղաքական գնահատականը։ Ժորժ ջան, մի րոպե, Ժորժ ջան, ուրեմն տեսեք, հիմա ամենակարևորը նա է, նախորդ անգամ, չգիտեմ, երեք չառաջորդն էր պարլամենտում, այդ ելույթներով էլ մենք հանդես եկանք, ասացինք վարչապետին, տեսեք, Բարգավաճը ինչ ասեց, եկավ համընկավ, ղեկավարը և Բարգավաճ Հայաստանը ասեց, որ երկրում ստեղծված է ծանր վիճակ, չէ՞, այնտեղ մարդ կա, որ ասի տենց վիճակ չի, նաև իրանք էլ են ընդունում, որ դժոխային վիճակա, ճգնաժամային վիճակա, տեսնում ենք, որ այս վիճակը չի հաղթահարվում։ Այսինքն մենք ինչ անենք, կանգնենք, դիտենք, ասենք որպես ընդդիմություն, վաղը միսոր ժողովուրդ ասի, բա դուք ինչ ընդդիմություն եք, որ կանգնած նայում եք, թե ինչ ա։ Մենք մեր օգնության առաջարկները, մեր առաջարկները հենց սկզբից տվել ենք, տարբեր տիպի, չեմ ուզում, բոլորդ գիտեք այդ բոլոր առաջարկների մասին, օրենքների մասին, հիմա դա անտեսվեց, հիմա մենք ասում ենք, եղբայր, ճիշտ ուղղությամբ չեն գնում, պրոբլեմ կա, մի րոպե կանգնեք, եկեք մտածենք, թե այս երկիրը ուր է գլորվում, և հանկարծ այս պրոցեսները համընկան, այս ինչ որ կատարվում է դրա հետ, կապուտը նոր հիշեցին կամ նոր չգիտեմ ինչ-որ բաներ մոգոնվեց, հիմա մենք, այսինքն իշխանությունը քաղաքական պայքարից խուսափում է, բովանդակային պայքարից խուսափում է, գնում է ուժային ճնշումների եղանակով, լավ հասկացանք, հիմա իրավական գործողություններ են կատարում, մեր ամբողջ խմբակցությունը ներսում է, մենք տեսնում ենք, հետևում ենք այս պրոցեսներին, բայց միակ բանը այն է, որ չէր կարելի խուսափել քաղաքական պայքարից և գնալ ընդդիմության ուժային ճնշումների եղանակով, դա իհարկե անընդունելի է, բերեք մի փոքր համբերենք, հանգիստ, հանգստություն պահենք, հասկանանք այս գործընթացները որ ուղղությամբ են գնում, ինչ են լինում, մշտական մենք ձեզ հետ միշտ կապի մեջ ենք լինելու, բայց որ չի կարելի խուսափել քաղաքական պայքարից տանել ուժային, սա միանշանակ անընդունելի է։ Ներսում ուրեմն որոշակի իրավական գործողություններ են կատարվում իրավական առումով, այստեղ ուրեմն մենք ներսում չենք, հենց բուն խուզարկության տեղը այդտեղ չենք մենք գտնվում, հիմա այդ գործողությունները կատարենք, ավարտվի, շատ կարճ ժամանակ հետո բոլորս կիմանանք, թե ի վերջո ինչ է կատարվում, եւ անպայման եւ լրագրողների եւ ժողովրդի հետ եւ մեր բոլոր գործընկերների հետ կապի մեջ են կլնելու, փոքր երկրում ոչ մի բան անհայտ չի մնալու, ամեն ինչ իր տեղն է լինելու, մենք համոզված ենք, որ մենք գնացել ենք ճիշտ ճանապարհով, և մենք անպայման գնալու ենք, որպեսզի երկիրը այս վիճակից կարողանանք դուրս բերենք, ժողովուրդը իսկապես արդեն մեղք է այս ձևով, որպեսզի այս կյանքերը, մահերը, վարակները, այս ամեն ինչը պետք է կարողանանք հաղթահարենք, դա է այսօր առաջնայինը, հիմա սրա ժամանակը չէ, որ ուժային ձևով գային այդպիսի ճնշումներ փորձեն գործադրել։ Ժորժ ջան, հանգստություն եմ, ձեզ բոլորիդ հանգստության կոչ եմ անում, հանգիստ եղեք, մենք մշտական կապի մեջ ենք, այսքանը։ Ինչպես Ծառուկյան արդեն կարծի թայլի է, խոսել եք իր հետ։ Ես չեմ խոսել այս պահին, բայց քիչ հետո կապի մեջ ենք անընդհատ, իրար տեսնում ենք։ Ժորժ ջան, համբեր ենք մի փոքր ամեն ինչ իրա հերթով, կապի մեջ ենք, դե լավ, հանգստություն բոլորին։ Բավարան ձեռնմխելությունից զրկեն և
Դե իրավական գործընթացների մենք կհետևենք, տես չէ՞ էլի որ ինչ որ չենք տիրապետում, տեղյակ չենք, այնա Գևոր Պետրոսյանը։ Սա որակում եք որպես քաղաքական հետապնդում։ Միանշանակ, սա ես արդեն ասեցի, սա ճնշում է, քաղաքական պայքարից հրաժարում եւ ճնշում այլ ձևերով, այսքանը։ Սրանով նաեւ իրանք։ Բախի իրավապահ մարմինները ընդհանրաց չեն տալի։ Հենց Սարոյանը հակառակ խոսեց, այսինքն ոչ թե հակառակ խոսեց, այլ խոսեց ընդդիմադիր որպես խմբակցության ղեկավար, կուսակցության ղեկավար։ Նոր հիշեցին, որ այդպես թղթեր կա, ամոթ է ուղղակի իրանք սրանով խայտառակում, որակազրկում են, հեղինակազրկում են մեր իրավապահ համակարգը։ Ջորջան, հեղափոխությունից անմիջապես հետո չէին կարող դրանց մասին իմանալ, ուսումնասիրեցինք, հետազոտեցինք, իմացանք, հիմա բարձրացավ։ Հեղափոխությունը ի՞նչ կապ ունի իրավապահ մարմինների հետ։ Պարոն Պետրոսյան, մնացած հարցերին հետո էլի լավ ներսը պետք է։